Անահիտ Անտոնյան, քիթ կոկորտ ականջաբան, բժշկական գիտությունների թեկնածու։ 1987-ից 1993 թվականներին սովորել է Երևանի պետական բժշկական համալսարանի բուժական ֆակուլտետում։ 1993-ից 96 թվականներին կլինիկական օրդինատուրան սովորել է ազգային առողջապահության ինստիտուտում, քիթ կոկորտ ականջաբանության ամբիոնում։ 2015 թվականին սովորել է Կուրսկի պետական բժշկական համալսարանում, առողջապահության կազմակերպում։ 2002 թվականին գործունեություն է ծավալել պրոկտոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտում, որպես քիթ կոկորտ ականջաբան։ 2005-ից 2015 թվականներին աշխատել է Սուրբ Ներսես Մեծ Գիտակրթական և Ուսումնական Կենտրոնում, որպես քիթ կոկորտ ականջաբան։ 2015-ից 2017 թվականներին Ռուսաստանի Դաշնության Պոկոլենիե բժշկական կենտրոնում եղել է գլխավոր բժիշկ։ 2017 թվականից առ այսօր աշխատում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում, քիթ կոկորտ ականջաբան։ Անցել է վերապատրաստումներ։ 2018 թվական Մխիթար Գոշ հայ-ռուսական միջազգային համալսարան։ 2018 թվական գլխի և պարանոցի քաղցկեղների վիրաբուժական բուժում։ 2020 թվական օտոլոգիա եգիպտական օտոլոգների միջազգային ասոցիացիա մաստեր կլաս։ 2020 թվական կլինիկական իմունոլոգիա և ալերգոլոգիա Շվեյցարիա։ 2022 թվական ալերգոլոգիա, ռինոլոգիա, քնի խանգարումներ Սինգապուր։ Անդամակցում է հայ բժիշկների և Հայաստանի քիթ կոկորտ ականջաբանների ասոցիացիաներին։ Նշիկները հեռացնել թե ոչ, ժամանակին նշիկների համատարած հեռացման ցուցումների փոխարեն այսօր ծայրահեղ դեպքերում են բժիշկները դիմում դրան։ Որոնք են այդ դեպքերը։ Նախ ասեմ, որ նշիկների վիրահատությունից բոլոր լոր բժիշկները խուսափում են, որովհետև այդ վիրահատության միակ և վտանգավոր բարդությունը դա օրնահոսությունն է, որը անխուսափելի է, և միջազգային ստանդարտներով նրա առաջացման տոկոսը ոչ մի ձևով չի փոխվել, չնայած զարգացել է բժշկությունը, գիտությունը և նորագույն տեխնոլոգիաներով են կատարվում այդ վիրահատությունները։ Սակայն կան բացարձակ ցուցումներ նշիկները հեռացնելու, եթե սկսած մանկական տարիքից լինում են հաճախակի անգինաներ, որոնք որ հողեն բազմաթիվ բարդություններով այլ օրգան համակարգերի, առաջին հերթին տուժում են մարդու հոդերը, այնուհետև երկրորդ թիրախը դա սիրտն է, երիկամները, ուղեղային բարդություններ են առաջանում, գլխացավերի տեսքով են արտահայտվում, և երկարատև այսպես կոչված սուբֆեբրիլ ջերմությունը, այսինքն 37 մինչև 74-75 ջերմություն, որը որ պահպանվում է մինչև 1 տարի։ Եվ նմանատիպ դեպքերում ցուցումները դնելու դեպքում իհարկե միանշանակ պետք է նշիկները հեռացնել, որովհետև եթե հաճախակի անգինաների փուլում երեխաների մոտ դեռ չկան այդ բարդությունները, ապա ավելի ուշ տարիքում, պատանեկան և երիտասարդ և 40-ից բարձր միջին տարիքում մենք արդեն հանդիպում ենք քրոնիկ տոնզիլիտի բարդություններին, դրանք են աորտալ փականների միքսոմատոս փոփոխությունները, դրանք են երիկամային հիվանդությունները, պիելոնեֆրիտների տեսքով, և այսպիսի դեպքում բնականաբար պացիենտներին ավելի դժվար է ընդհանուր ինտոքսիկացիոն վիճակից դուրս բերելը։ Այդ իսկ պատճառով, ինչքան էլ լոր բժիշկները խուսափեն այդ վիրահատությունը անելուց, եթե կան բացարձակ ցուցումներ, միանշանակ պետք է հեռացնել նշիկները։ Միջնապատի թեկություն ախտորոշումը հիմնականում վիրահատության ցուցում ունի։ Թեք միջնապատը հետագայում սրտի խնդիրներ կարող է առաջացնել։ Ըստ միջազգային, էլի անցնենք միջազգային հետազոտություններին, 3 տարեկանից հետո բոլոր պոպուլյացիաների մոտ միջնապատը ենթարկվում է որոշակի փոփոխությունների, դրա պատճառը ոսկրային և աճարային հատվածների զարգացման տարբերությունն է, այսինքն աճարային հյուսվածքը ավելի արագ է սկսում զարգանալ, քան ոսկրային հատվածը, բնականաբար հիմնականում աճարային հատվածում առաջանում են վտանգի միջնապատի թեքություններ։
Բայց բոլոր թեք միջնապատները չէ իհարկե որ պետք է վիրահատվեն, քթի միջնապատի վիրահատությունը դա ֆունկցիոնալ վիրահատություն է եւ հակված է այդ վիրահատությունը վերականգնել քթի խորոչի ֆունկցիան, այն է քթային շնչառությունը։ Եվ եթե կա քթային շնչառության դժվարացում, բնականաբար ուշ ստադիաներում կարող է առաջացնել իհարկե սրտային գանգատներ, որոնք արտահայտվում են սրտի ծակոցների ձևով, դրանք սկզբից լինում են ֆունկցիոնալ, զարկերակային ճնշման դատանումներ կարող է առաջացնել եւ ավելի ուշ էտապներում նրանք արդեն կարող են վերածվել օրգանական փոփոխությունների։ Զուտ քթային շնչառությունը վերականգնելու եւ հիպոքսիան վերականգնելու համար կատարվում է քթի միջնապատի վիրատությունը ֆունկցիոնալ նպատակով։ Ալերգիկ հիվանդությունները Հայաստանում տարածված են եւ որքան հաճախ են ալերգիկ խնդիրներով դիմում հենց քիթ կոկորտ ականջաբանին։ Հայաստանը որպես ռեգիոն ալերգիկ հիվանդությունների համար համարվում է էնդեմիկ օջախ եւ ալերգիկ հիվանդություններով ես նկատի ունեմ ալերգիկ ռինիտներով, հա, պացիենտները առաջին հերթին իհարկե շատ հաճախ դիմում են լոր բժշկին։ Մոտավորապես ստատիստիկ տվյալներով մոտ 20% մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում ալերգիկ ռինիտներով հանդիպող պացիենտների, եւ ինչու պետք է հատկապես ուշադրություն դարձնել այդպիսի պացիենտներին, որովհետեւ ալերգիկ ռինիտները արտահայտվում են շնչառության դժվարացումներով, այսինքն խանգարվում է քթի խորոչի շնչական ֆունկցիան, լորձաթաղանթի ֆունկցիան է խանգարվում, որը կարող է խորանալ եւ առաջացնել այլ բարդություններ, այսինքն պոլիպների ձևավորում, քթի հարակից խորոչների պոլիպների ձևավորում, որը արդեն կարծես թե այդ հիվանդության երկրորդ էտապն է, եւ ալերգիկ ռինիտները ուշադրության արժանի են նաեւ այն փաստով, որ նրանք լինում են ոչ միայն սեզոնային, կարող են լինել նաեւ տարվա կտրվածքով, այսինքն ամբողջ տարվա ընթացքում արտահայտվում է այդ ալերգիկ ռինիտ պացիենտի մոտ։ Հաջորդ օղակը, որը որ դժվում է ալերգիկ ռինիտ ունեցող պացիենտների մոտ, դա ալերգիկ բրոնխիտներն են, որոնք կարող են ավելի խորանալ եւ վերածվել բրոնխիալ ասթմայի։ Բրոնխիալ ասթման դա արդեն արտահայտվում է բրոնխների, բրոնխիոլների, բրոնխածառի, մանր բրոնխիոլների սպազմով, որը որ հղի է բավականին լուրջ բարդություններով, ընդհուպ մինչև շնչառության սպաստիկ կանգ եւ անհետացքելի բուժօգնության կարիք ունի արդեն այդպիսի իրավիճակում հայտնված պացիենտը։ Եվ իհարկե սա այն հիվանդությունն է, որը որ մեկ մասնագետով անհնար է բուժել։ Ալերգիկ ռինիտներ եւ ալերգիկ հիվանդություններ ունեցող պացիենտներով զբաղվում է բժիշկների խումբ, այն է քիթ կոկորտ ականջաբաններ, այն է ալերգոլոգներ, թերապևտներ, թոքաբաններ, եւ ընդհանուր բուժման արդյունքում մենք կարողանում ենք հասնել նրան, որ անգամ կլոր տարին ալերգիկ ռինիտ ունեցող պացիենտների կյանքի որակը բարելավվում է բուժման ընթացքում եւ ավելի քիչ են հանդիպում նոպաները։ Ալերգիկ ռինիտների նոպաները կարող են արտահայտվել փրշտոցներով, արցունքահոսությունով, քթային շնչառության փակվածությամբ, քթից թափանցիկ արտադրությամբ, եւ այդ կանգատներով պացիենտները բնականաբար առաջինը կդիմեն լոր բժշկին։ Հետազոտելուց եւ ախտորոշելուց հետո արդեն հարակից մասնագետների կողմից նույնպես կատարվում են խորհրդակցություններ եւ արդեն մշակվում է տվյալ պացիենտի անհատական բուժման սխեմա։ Որն է եղել ձեր պրակտիկայի ամենաբարդ վիրահատությունը։ Հիշարժան վիրահատություն բարդության տեսանկյունից ունեցել ենք մի քանի պացիենտներ, մի քանի դեպքեր, որոնք ունեցել են ճակատային խորոչի, ոսկրային ուռուցքային գոյացություն, օսցիոմա։ Այս վիրահատությունը, այս ախտորոշումը լոր պրակտիկայում հազվադեպ հանդիպող հիվանդությունների շարքին է դասվում եւ ներկայիս լոր բժշկության մեջ ունի ավելի օպտիմալ մոտեցում։ Նախ ախտորոշումը կատարվում է միայն եւ միայն կատե հետազոտության արդյունքում, այլ կերպ հնարավոր չէ հայտնաբերել նա, եւ պացիենտի գանգատը կարող է լինել միակ գանգատը՝ ուղղակի գլխացավ։
անտանելի գլխացա, որը որ չի ենթարկվում ոչ դեղորայքային բուժման, ոչ էլ ինչ-որ այլ մասնագետների կողմից այլ բուժումների, կոռեկտիվ բուժումների. Եվ եթե հայտնաբերվում է ճակատային խորոչի օսթեոմա, կախված նրա չափերից, վիրահատական տակտիկան լինում է երկու տեսակի էնդոսկոպիկ զուտքի խորոչի միջով կատարվող վիրահատությունները, որոնք արտաքինից ոչ մի կտրվածք չեն պահանջում, լինում է զուգակցված և արտաքինից վերհնքային շրջանի կտրվածքով զուգակցված էնդոսկոպիկ վիրահատությունով, որը մեզ տալիս է հնարավորություն ամբողջությամբ հեռացնել օսթեոման։ Նրանք դանդաղաճող ոսկրային ուռուցքներ են և ունեն բարդություն, որ եթե լցվեց ամբողջ ճակատային խորոչը, նա կարող է ճակատային խորոչի բոլոր ոսկրային պատերը, ընդհոպ մինչև ուղեղային պատը, կոտրել և ներաճել դեպի ուղեղ։ Դա այդ հիվանդության բարդությունն է։ Իսկ որպես հիշարժան պացիենտ, երբեք չեմ մոռանա ես այդ պացիենտին, որը որ սովորական կտի միջնապատի և կտային խեցիների վիրահատությունից հետո արունահոսեց, որպես բարդություն արտահայտվեց 5-րդ օրը պացիենտի մոտ, և մեկ ամսվա ընթացքում 4-5 օրը մեկ պացիենտը արունահոսում էր բազմաթիվ և բազմակի հետազոտություններից հետո պարզվեց, որ պացիենտի մոտ կա վիտամին K-ի պակաս լյարդի ճարպակալված դիստրոկցիայի արդյունքում, որը որ մասնակցում է արյան մակարդման համակարգում կարևոր գործոն է և մասնակցում է արյան մակարդմանը։ Բնականաբար այս դեֆիցիտը կոռեկցիա անելուց հետո հիվանդի մոտ արնահոսությունը դադարեց և մինչև այսօր կապը կա այդ պացիենտի հետ, շատ հիշարժան դեպքեր։ Ինչ բարդություններ կարող են լինել քիթ կոկորտ ականջի վիրահատությունների պատճառով և արդյոք դրանք կարող են կյանքի համար վտանգավոր լինել։ Ինչպես նշեցի, այո, ցանկացած վիրահատության համար մեկ բարդությունը դա արնահոսությունն է, որը որ պատահում է բոլոր վիրաբուժների պրակտիկայում, անկախ թե ինչ նեղ մասնագիտական վիրահատություններ են կատարվում։ Մեր պրակտիկայում այսօր բարդությունների քանակը ես կարող եմ ասել, որ ավելի հասցված է նվազագույն ցուցանիշների, քանի որ այսօր բժշկության մեջ օգտագործվում է էնդոսկոպիկ սարքավորումները, էնդոսկոպիկ վերահատությունների տեխնոլոգիաները, որոնք հնարավորություն են տալիս լայն վիզուալիզացիայի և ականջի վիրահատությունների ժամանակ, և կթի և հարակից խորոչների հիվանդությունների ժամանակ, իհարկե այս վիրահատությունները նույնպես ունեն իրենց բարդությունները, քանի որ կթի հարակից խորոչները գտնվում են դեմքի գանգում և հարևանությամբ են ակնակապճի և ուղեղի, շատ քիչ են նկարագրված գրականության մեջ, մինչև 1-2% բարդություններ, բայց լինում են ներակնակապճային բարդությունները, ընդհոպ մինչև ակնային նյարդի վնասում և ուղեղային բարդություններ, մինչ ինգանգապոսի էթմոիդալ խորոչներով անցնող բարդություններ։ Կյանքին այո կարող են վտանգ սպառնալ, եթե ունենք ուղեղային բարդություններ, որոնք կարող են արտահայտվել ուղեղի թաղանթների բորբոքման տեսքով, մենինգիտի տեսքով, և պացիենտները կարող են հայտնվել ընդհոպ մինչև կոմայի մեջ և ցավոք սրտի դուրս չգալ այդպիսի վիճակից։ Իհարկե, այսպիսի բարդություններից խուսափելու համար անհրաժեշտ է ամբողջական հետազոտել պացիենտին, ամբողջական տվյալ հետազոտությունները, տվյալ վիրահատությունները անելու համար կարևոր հետազոտությունը համարվում քթի և հարակից խորոչների համակարգչային շերտագրությունը, և իհարկե կախված է նաև բժշկի փորձից, պետք է լինի փորձված նմանատիպ վիրահատություններ կատարելու համար։ Կանայք ականջներով են սիրում, համաձայնեք։ Ինչ-որ տեղ, այո, բայց ինչ-որ տեղ ոչ, որովհետև այսօրվա կանայք այնքան զարգացած են ինտելեկտուալ, որ զուտ կոմպլիմենտները և լրացումները, կարծում եմ, այսօրվա ձևավորված կնոջ համար բավարար չեն։
պահանջները կնոջ տղամարդու կերպարի համար ավելի մեծ են, պետք է կարծում եմ փոխադարձման պայմաններում կինը հասկանա, որ այդ տղամարդը ուժեղ է, ինտելեկտուալ է, կարող է պաշտպանել, ոչ միայն կոմպլիմենտներ անել ուղղակի խոսքերով, այլ նաև այդ ամեն ինչը ցույց տալ գործով. Կարծում եմ, որ այսօրվա կինը սիրում է գիտակցությամբ. Իսկ ում հենց հիմա կասեք, որ սիրում եք իրեն։ Ոյ, բարդ հարց եք տալիս։ Երևի թե նույն մարդուն, ում սիրել եմ։ Որ երգն է վերջին շրջանում պատտվում ձեր մտքում ամենից շատ։ Ճիշտ ասած, երկու շարունակ ինչի աղմուկում գետը ֆիլմներ մտքիս եւ առաջին սիրո երգը։ Հենց կարծես թե առաջին սիրո երգը։ Որ ժամանակաշրջանում կուզեի ապրել այսօր եւ որ իրադարձությունների ականատեսը լինել։ Անկեղծ ասած, ինձ միշտ հոգեհարազատ է եղել 18-19-րդ դարը, երբ որ արիստոկրատիզմը սկսել էր զարգանալ եւ վերաբերմունքը մարդկանց փոխադարձ վերաբերմունքը արտահայտվում էր շատ մեծ հարգանքով, գուցե թե դա ավելի շատ արտահայտված էր անգլացիների մոտ, բայց որպես ժամանակի եւ դարի ներկայացուցիչ ինձ շատ հոգեհարազատ է մեր 21-րդ դարը այս տեխնոլոգիաների զարգացման իրականության մեջ եւ իմ համար կոմֆորտ է հենց այս ժամանակը։ Ինչ է ձեզ համար հայրենիքը։ Հայրենիքը ինձ համար կարծես թե լինի մեծ ընտանիք, մեծ տուն, եւ ինչպես ամեն ընտանիքում կա տան մեծը եւ այն տեղը, որտեղ որ քեզ հարազատ է եւ հաճելի, կարծում եմ հայրենիքը ինձ կոնկրետ ինձ համար այդպիսի մի մեծ տուն է եւ ընտանիքի մեծ է, որին պետք է ուղղակի սիրել, որին պետք է ուղղակի փայփայել, պաշտպանել։ Եվ եթե ամեն մեկս մեր փոքր ընտանիքում մեր երեխաներին սիրենք այնպես, ինչպես որ կցանկանանք իրենք մեզ վերադարձնեն, կարծում եմ մեր հայրենիքը կլինի բոլորիս կողմից սիրված, խնամված, պաշտպանված եւ մեր բոլորի համար կլինի այն ցանկալի անկյունը, որտեղ որ կարող ես տաքուկ ծածկոցով նստել եւ հաճելի ֆիլմ դիտել։